Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Նախ պետք է խնդրեմ Տիկին Խաչատրյանին, Մարգարիտ Խաչատրյանին, մի փոքր խոսենք հեռախոսների, բջջային հեռախոսների սահմանափակման եւ արգելքի մասին դպրոցներում։ Մենք որոշակի այդ թեմայով քննարկում բացեցինք եւ ակնհայտորեն Երևանում ծնողները մեծամասամբ բացահայտ ընկալունակ էին այդ հնարավոր սահմանափակումներին, ոչ միայն ընկալունակ էին, այլ նաև ավելի աջակցում էին եւ խրախուսում էին, եւ ես պետք է խնդրեմ Տիկին Խաչատրյան առաջարկեք այն լուծումները, որոնք որ կրթության վարչությունը ունի այս պայդրությամբ, որով որ մենք որոշակիորեն կկարողանանք սահմանափակել բջջային հեռախոսների օգտագործումը դասապրոցեսի ժամանակ եւ շատ կարեւոր է երեխաների ընդհանուր դասապրոցեսից շեղվելու բոլոր բացասական հնարավոր հետևանքները, որ ունի բջջային հեռախոսը դպրոցում, դրանցից խուսափելու համար։ Խնդրեմ Տիկին Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ։ Իսկապես ինչպես նշում եք, արձագանքները դրական էին, զանգեր ենք ստացել, դպրոցներից են եղել արձագանքեր, որ թեև ֆրագմենտալ յուրաքանչյուր դպրոց դասը չխանգարելու համար կամ ուղղակի երեխաների ուշադրությունը կենտրոնացնելու համար հավաքել են հեռախոսները, բայց այս միասնական մոտեցումը շատ համակարգված կլինի եւ շատ ողջունելի է, եւ այսպես ինչ ենք առաջարկում այս համատեքստում առաջինից 6-րդ դասարանցի սովորողներին բացարձակապես թույլ չտալ դասապրոցեսի, միջոցառումների, դասամիջոցների ժամանակ իրենց մոտ ունենալ միացված հեռախոսներ, առանձին դեպքերում, երբ երեխան ստիպված պետք է բերի հեռախոսը դպրոց, այն դասերի սկզբին կհանձնվի դասղեկին, համապատասխան պահման վայրում կլինի եւ միայն դասերի ավարտից հետո թույլ կտրվի վերցնել։ Իսկ 7-ից 12-րդ դասարանցիների համար առաջարկվում է սահմանափակումներով օգտագործում, ընդ որում խոսքը միայն հեռախոսների մասին չի, պլանշետների, խելացի ժամացույցների, բոլոր սարքավորումների մասին է, խիստ սահմանափակումներ բացառապես կրթական նպատակներով եւ ուսուցչի հրահանգով եւ վերահսկողությամբ։ Դա կարող է շաբաթական 1-2 անգամ տեղի ունենալ։ Առաջարկվում է բոլոր դպրոցներում այս սահմանափակումները արդեն իսկ առաջարկել, միևնույն ժամանակ բոլոր իրավական հիմքերը ապավել, մասնավորապես դպրոցի ներքին կարգապահական կանոններում ամրագրել անպայման, իրազեկել սովորողներին, նախապես ծնողներին, բոլոր հետևանքների մասին, այդ պայմանավորվածությունը ձեռք բերել, թե ինչ տեղի կունենա, եթե օրինակ այնուամենայնիվ երեխայի մոտ հայտնաբերվի հեռախոս, եւ նաեւ առաջարկում ենք 15 դպրոցներում, ինչը ընդհանուր դպրոցների 10%-ն է, որոնց բաշխվածությունը կլինի ըստ կրթական աստիճանների, սովորող թվի, աշխարհագրության մոնիտորինգ իրականացնել եւ տարեվերջին իհարկե նախապես գնահատումը ունենալով մինչեւ տոտալ արգելումը եւ ապա տարեվերջին գնահատենք ֆիզիկական, սոցիալական, հոգեբանական ցուցանիշները, ակտիվությունը եւ իհարկե առաջադիմության որակը։ Շնորհակալ եմ Տիկին Խաչատրյան, մենք այս քննարկումն արդեն ունեցել ենք տնօրենների հետ, թե նոր պետք է ունենանք։ Տնօրենների հետ քննարկում ունեցել ենք ֆրագմենտալ, պատրաստվում ենք արդեն հստակ ցուցումներով եւ ծրագիրը այսօր վաղը ուղարկել դպրոցներին։ Շատ լավ, ես առաջարկում եմ ամեն դեպքում ուղարկել կարծիքի առաջին հերթին, միակ ստանալ կարծիքները, ամփոփել կարծիքները եւ արդեն վերջնական լուծումները առաջարկել բոլորին։ Ես վստահ եմ, որ իհարկե դպրոցականները սկզբում որոշակիորեն մի փոքր կնդվզեն այս մեր որոշմանը, բայց կրթության որակի վրա, նրանց առօրյայի, նրանց նույնիսկ երջանկության վրա վստահորեն այս արգելքները դրականորեն են ազդելու։ Շնորհակալ եմ Տիկին Խաչատրյան, անցնենք մեր հիմնական հանձնարարականներին։